պարզապես մտահոգիչ եք խնդրահարույց զրույցներից, եթե դրա կամքը եւ ցանկությունը լինի իհարկե հեղինակների կողմից։ Հուսում եմ, որ դա այդպես է։ Նախ մինչև օրինագծերին անդրադառնալը ըստ կետերի եւ զրույցների որոշ մտահոգություններ եւ դիրքորոշում հայտնելը, ես կցանկանայի մի փոքր ակնարկ կատարել եւ ընդհանուր գլոբալ կոնցեպտուալ գնահատական տալ։ Նախասեմ, որ լինելով կյանքի խոսք եկեղեցու մամուլի խոսնակը, նաև մասնագիտորեն զբաղվելով այս հարցերով, այսօր ես լիազորված եմ և կյանքի խոսք եկեղեցու, և նաև ավետարանի հավատքի միաբանություն եկեղեցիների խոշոր միության կողմից հնչեցնել այս գնահատականները ու նաև տեղեկացնել, որ մոտ օրերս պատրաստ կլինի նաև Հայաստանի ավետարանական ընտանիքի եկեղեցիների համագործակցության ընդհանրական դիտողությունների և առաջարկությունների փաթեթը, որը կհրապարակվի և նաև կներկայացվի արդարադատության նախարարության։ Նախ, իհարկե, խղճի ազատության կրոնական կազմակերպությունների մասին գործող օրենքը ամենահին օրենքներից մեկն է, ակնհայտ է, որ այն հնացել է, ակնհայտ է, որ այն ընդունվել է բոլորովին այլ իրավաքաղաքական պայմաններում և ներկայումս հասարակական հարաբերությունները զարգացել են, իրողությունները փոխվել են և կարիք կա այն վերախմբագրելու, վերափոխելու։ Իհարկե, այս անհրաժեշտության հետ բոլոր շահագրգիռ կողմերն էլ համաձայն են։ Ամբողջ հարցը հետևյալն է, թե փոփոխությունների հիմքում ինչպիսի կոնցեպտուալ սկզբունքներ են դրվում։ Մենք համաձայն ենք, որ պետք է փոխվի օրենսդրություն, համաձայն ենք, որ պետք է կատարելագործվի, պետք է բարեփոխվի, բայց իրականում ինչ կոնցեպտուալ սկզբունքի վրա է հիմնված։ Նախորդ բոլոր օրինագծերը, որ եղել են, մենք հնչեցրել ենք մեր միասնական կարծիքը, որ դրանց հիմքում առավելապես դրված է եղել արգելքի և սահմանափակման կոնցեպտը, ինչը մեր կողմից ընդունելի չի եղել և միշտ մերժվել է, և դրա վրա այդ հանգամանքը մատնանշել են նաև միջազգային կառույցները, այդում մասնագիտացած կառույցները, Վենետիկի հանձնաժողովը, ԵԱԿ-ի ԺՄԻԿ կազմակերպությունը և մասնագետները, հայաստանյան իրավապաշտպանները, այսինքն խղճի, մտքի, կրոնի, ազատության և կրոնական կազմակերպությունների դաշտը կարգավորող օրենսդրության հիմքում չի կարող ընդգծված և շեշտադրված կերպով ներդրված լինի արգելքի վերահսկողության սահմանափակման կոնցեպցիան, առավելապես պետք է դրված լինի կարգավորման կոնցեպցիան։ Անշուշտ հասկանալի է, որ խղճի, մտքի, կրոնի, ազատության իրավունքը նույնպես բացարձակ իրավունք չէ և կարող է որոշակի դեպքեր նախատեսվել նաև սահմանափակման համար, բայց դրանք պետք է լինեն ողջամիտ և, ինչպես որ այստեղ բանախոսներից մեկը նշեց, ինչպես Եվրոպական կոնվենցիայի չափանիշներն են մատնանշում, այլ պետք է լինեն իրավաչափ, պետք է լինեն նաև ժողովրդավարական հասարակությունում անհրաժեշտ։ Գիտեք, 2009 թվականին առաջ քաշվեց Բագրամավոր Աշոտյանի խմբի կողմից հեղինակած օրինագիծը, որը ամենաանհաջողն էր օրինագծերի մեջ։ 2010 թվականին կառավարությունը մշակեց իր նախագիծը, որը տոտալ վերահսկողության և սահմանափակման դրույթներ էր պարունակում իր մեջ, որը մերժվեց ընդհանրապես բոլոր շահագրգիռ կողմերի կողմից։ 2011 թվականին արդարադատության նախարարությունը մշակեց մի օրինագիծ, որը այս օրինագծի նախատիպային օրինակն է։ Մենք չենք կարող ասել, որ սա բոլորովին կոնցեպտուալ առումով նոր օրինագիծ է։ Նախատիպային օրինակը դա 2011 թվականի օրինագիծն է, որը գնահատվեց, որ մեկ քայլ առաջ էր նախորդ օրինագծերից, բայց միևնույն է, մի շարք խնդրահարույց դրույթներ կան։ Ողջունելի է, որ որոշ կետեր այս օրինագծի մեջ բեռնաթափված են, այսպես եթե այս տերմինով արտահայտվենք, իհարկե կան որոշ խիստ սահմանափակումներ, որ այս օրինագծի մեջ մենք չենք տեսնում, բայց նորից էլի մենք հանգում ենք այդ կոնցեպտուալ հարցին, որ այստեղ այդ մտահոգությունը հնչեցվեց։ Դա այս առաջարկված օրինագծի հենց առաջին հոդվածի երկրորդ մասն է, որը վերաբերում է օրենքի կարգավորման առարկային։ Վերջ ի վերջո հարցը բաց է մնում, կամ միգուցե այդքան էլ բաց չի նման ձևակերպման պայմաններում։ Այս օրենքը ուժի օրենքի նախագիծը ուժի մեջ մտնելուց հետո տարածվելու է ողջ դաշտի վրա, թե տարածվելու է միայն կրոնական, այսպես կոչված կրոնական կազմակերպությունների վրա։ Այսինքն, ձևակերպումից մենք հասկանում ենք, որ այս օրինագիծը նախատեսված է կրոնական կազմակերպությունների համար, իսկ հայ առաքելական եկեղեցու հետ պետության հարաբերությունները կարգավորվում են առանձին օրենքով, որ 2007 թվականից գործում է։ Եվ այստեղ մենք հանդիպում ենք ակնհայտ իրավական հարթության վրա կրոնական միավորումների նկատմամբ տարբերակված մոտեցմանը։ Արդյոք սա կարող է հանգեցնել, գլխավոր հարցը հետևյալն է. արդյոք սա խտրականության դրսևորում է և արդյոք այն օրենքի ուշ ստանալու պարագայում կարող է առօրյա կյանքում և իրավակիրառ պրակտիկայում հանգեցնել կրոնական հողի վրա խտրականության աճի։
Ուրիշ հարցեր են, հարցերի տարափ է ուղղակի բխում այս դրույթից։ Արդյոք սահմանադրության փոփոխություններով ներդրված այդ նոր մոտեցումը, որ մի հոդվածով կարգավորվում է կրոնական կազմակերպությունների գործնական սկզբունքները, մյուս հոդվածով կարգավորվում են պետության եւ հայրաքելական եկեղեցու հարաբերությունները, ընդ որում ես կարող եմ ասել, որ մեր սահմանադրության մեջ know-how է արվել, ինչ արվում է։ Վերջին պահին հանկարծ մենք հանդիպում ենք այսպիսի ձևակերպման, որ պարզվում է կրոնական կազմակերպություններն են անջատ պետությունից։ Այսինքն մասնագիտական գրականության մեջ այդպիսի հասկացություն գոյություն չունի։ Գոյությունի եկեղեցին անջատ է պետությունից արտահայտությունը, որ արևմտյան իրավական մշակույթի նվաճումն է եւ դա կայուն արտահայտություն է եւ ունի կոնկրետ բովանդակություն եւ իր մեջ պարունակում է շատ հստակ սկզբունքներ եւ դա աշխարհիկ պետության սկզբունքներից մեկն է։ Այսինքն որ եկեղեցին անջատ է պետությունից, այսինքն պետությունը չի կարող պետական ֆունկցիա դնել որևէ եկեղեցու կամ կրոնական կազմակերպության վրա եւ եկեղեցինը կամ կրոնական կազմակերպությունն էլ դրանով այդ սկզբունքի համաձայն չի կարող մասնակցել պետական կառավարմանը։ Այլ դրույթներ են իհարկե նախատեսում այդ հասկացությունը, բայց հիմա մենք գործ ունենք երկու կատեգորիաների հետ։ Մեկը դա կրոնական կազմակերպություններն են, որոնք անջատ են պետությունի ծստերության սահմանադրության, եւ ըստ էության մենք կարող ենք կարմիր թելի նման հետևել այդ հետագիծը, որ քայլ առ քայլ մշակվում է մի նոր կատեգորիա, որը ենթադրում եմ, որ կոչվում է ազգային եկեղեցի, որը մի գուցե դա առանձին կատեգորիա շուտով կդառնա, եթե արդեն իսկ չկա, եւ բայց մեզ համար անհասկանալի է մնում, թե այդ կատեգորիան ազգային եկեղեցի հասկացությունը ինչ է իրանից ենթադրելու իրավունքների, իրավասությունների, պարտականությունների, ինչ ծավալ է ներառելու իր մեջ։ Եվ հարցերից մեկը նույնպես այս տարանջատումը, կրոնական կազմակերպություններ եւ ազգային եկեղեցի, արդյոք սա չի հանգեցնում եւ չի ենթադրում նախատեսում կրոնական միավորումների իրավունքների եւ պարտականությունների ծավալների տարբերություն, եւ արդյոք սա նշանակում է Հայաստանի հարցական բոլոր քաղաքացիների օրենքի առջեւ հավասարություն, արդյոք այս դրույթների խախտում դա չի ենթադրում։ Իհարկե հարցերը շատ են այս դրույթի հետ կապված, ինչպես պարոն Ավետիք Իշխանյանն էլ նշեց, վերջիվերջո գիտեք, դաշտը ընդհանուր է եւ օրենսդրական փաթեթն էլ պետք է ընդհանուր լինի, ընդհանուր դաշտը կարգավորվում։ Մենք այս պահին տեսնում ենք, որ կարգավորվում է դաշտը կրոնական կազմակերպությունների համար, բայց այնտեղ ներառված չէ հայ առաքելական եկեղեցին, եւ խնդիրը բոլորովին այն չի, մենք ավետարանական ընտանիքի եկեղեցիները բազմիցս նշել են իրենց հարգալից վերաբերմունքը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ որպես պատմական ազգային եկեղեցու, իր ավանդի նկատմամբ որպես 1700-ամյա եկեղեցի, որպես ներդրում են ունեցել հայ ժողովրդի հոգևոր կյանքում։ Բայց այստեղ մենք հիմա գործ ունենք հետևյալի հետ. Եթե մենք հայտարարում ենք, որ մենք սոցիալ-իրավական ժողովրդավարական պետություն ենք կառուցում, դա ֆիքսում ենք մեր սահմանադրության մեջ, արդյոք մեր օրենսդրությունը համապատասխան ոլորտների, չպետք է արտացոլեն այդ դրույթը։ Եվ միթե նման իրավական տրամաբանության զարգացումը այս օրինակը ծերում ըստ էության չի հանգեցնելու կրոնական հողի վրա խտրականության աճին։ Սրանք մտահոգություններ են։ Հարցը այն չէ, որ միջազգային պրակտիկայում կամ միջազգային իրավունքի բնակավարում արգելված է, որ որևէ երկրի դոմինանտ պատմական ազգային եկեղեցին չունենա որևէ տարբերակված վերաբերմունքի նկատմամբ։ Հարցը այն է, արդյոք դա չի կատարվելու մնացած քաղաքացիների կամ կրոնական միավորումների իրավունքների եւ ազատությունների սահմանափակման հաշվին։ Այսա գլոբալ ամենակարևոր հարցերից մեկն է, որ մենք ցանկանում ենք հնչեցնել, եւ կարծում եմ, որ այս հարցով արտարադարձության նախարարությունը որենքի հեղինակները մեր մտահոգություններն ու կասկածները փառատելու անհրաժեշտություն ունեն։ Երկրորդ հարցը